Արի, արի, Կոկո ջան, արի։ Արի։ Էս իմ տունն ա, կնիկս այսօր ոնց որ տունը, չէ՞ էլի։ Էնի որ տունը լիներ, Ծիտիկ ջան, քեզի տենար ռագատկով կխփեր, ծառից կընկնեիր։ Այնպես որ արխային տունը չի։ Հա, բայց հաստատ տունը չի։ Հա, հաստատ տունը չի։ Այսօր սմենի ա։ Այնպես որ նայ ինչ ենք անում։ Առաջի տայմից հետո ես մի հատ ծխում եմ։ Հետո ասում ենք երկրորդ տայմին։ Այնպես որ լավ կլինի, խաղի արդյունքում ոչ մեկս չպարտվենք, որ խաղը գնա դապալնից էլնի։ Այնպես որ գնդակները քեզնից, բզելը ինձնից։ Բայց նայ, տոպկել չկա։ Մի ժամ ժամանակ ունես։ Մրդո՞։ Ոյ, հորս արև։ Արե, սուդյան տունն էր։ Լսի, նայ կարմիր քարտ չստանանք։ Ես կխոսամ։ Մրդո, եկել ես ես։ Ջանի, ցավը տանեմ, ոնց ես, ինչ կա, չկա, խի ես տունը։ Դու խի չես տունը, գիշերվա 3-ն ա։ Լսի, բան էր եղել, պերֆորմատոր ես էր ժանգոտ, է։ Դե, էդ նոր ա ժանգոտել, էդ գիտենք արդեն, զգացել ենք։ Աղջի, գործից պերֆորմատորը, ոչ թե էդ գործի պերֆորմատորը, ի, բան արի, գործից հելա, ասի, յանի տրասով, էդ համ, ասի մտնեմ սմբո էս մոտից յուղ վերցեմ, բերեմ տունը սմասկա բան անեմ, յանի զացի տունը չէր, ասի չխանգարեմ, էլի։ Ոչինչ, չես խանգարում, հանգիստ աշխատի, չես խանգարում։ Բայց դու ես ինձ խանգարում, կյանքս, յանի ուզում եմ ասեմ, ես սիրուն տեսքովդ, որ սենց կաս, ասենք, կարող ա տենամ քեզ սխալ մխալ ձգեմ, տանեմ, դեմ տամ ասֆալտին, ասենք, հույսիս հայրավ ավտոմայրուղին տամ ճաքստեմ, ընկնեն կրակ, է։